Իրանի ժողովրդի կողքին ենք, ինչքանով որ կկարողանանք, երևի Հայաստանը կօգնի Իրանի ժողովրդին, թող խաղաղություն լինի ամբողջ աշխարհում ու թող չարը պատժվի։ Ինչ որ պիտի Իսրայելը միջուկային զենք ունենա, Իրանը չէ, տարօրինակ է։ Հին հզոր պետություն։ Մի պատմություն կա, որ ասում է, ցախավելը բռնի ջարդի, ընդհանուր չի կարողանում ջարդել։ Ասում է, բա ոնց անեմ, հելն ասում է, մեկ-մեկ ջարդի։ Այսինքն, եթե մենք համախմբվենք, մեզ ջարդող չի լինի։ Դե իրանք պիտի կրակեն, էլի, հա, որտեղից ինչ դուրս ա գալի, հենց դրանից պիտի խփեն, որ ընդդեմից էլ չգա ինչ-որ մի հատ հարված հասնի իրանց։ Իրանք հզոր պետություն են, չէ՞։ Պիտի իրանք անեն, սուս չմնան, ես էլ դրան եմ ասում։ Որ սուս անեցին, կխփեն։ Մեծ ցավով ենք դրանք լուրը լսել եւ ցանկանում եմ, որ ոչ մեկ պատերազմի այդ հետևանքները չտեսնի, որովհետեւ մենք արդեն 20 թվին տեսանք, որը շատ ծանր, չգիտեմ նույնիսկ ինչ ասել, ինչ էր, խաղաղություն թող լինի։ Ինչ կցանկանայի Իրանի ժողովրդին, որպեսզի ոչ մի դեպքում պատերազմ չլիներ, խաղաղ ապրեին, բոլոր երեխեքը մեծանային, խաղաղ պայմաններում ու բարեկեցիկ կյանքով ապրեին։ Թող Պարսկաստանը լավ լինի, մի պատ մեզ համար նեցուկ ա, էլի։ Եթե ինքը փլուզվի, իմացեք, մենք արդեն չկանք, կորավ։ Իրանի ժողովուրդ, ձեզ պինդ պահեք, լավ ա լինելու, վստահ եմ։ Վերջ։